Խաղություն Աստծո սիրելի ժողովուրդ։ Խաղություն ձեզ։ Այսօրվա մեր եթերը նվիրում ենք հարցերի պատասխանին։ Մեզ հարց է ուղղած Դավիթ Պունացյան։ Աստված օրհնի Դավիթ ջան։ Մեր Դավիթն է, հետո մենք իմացանք, Տերը շատ օրհնի քեզ Դավիթ ջան, ուրախ ենք։ Ձեր ընտանիքին շատ։ Հարցն այսպիսին է. Խնդրում եմ բացատրեք տասանորդի ճիշտ ձևը, որ չմոլորվենք։ Այսօր այս հարցը շատ հուզիչ, տանջող, մոլորեցնող, չգիտեմ ոնց ասեմ, հարցը։ Պատասխանեք Դավիթի հարցին։ Այսօր Դավիթ ջան, ոչ թե մենակ քեզ, այլ ամբողջ աշխարհի մարդկանց, ինձ թվում անհանգստացնում, որովհետև ինձ Եվրոպայից, Ամերիկայից, տարբեր տեղերից այդ ուղղությամբ տասանորդի հարցեր են տալի։ Մարդիկ դրել են օրենքի տուպիկի առաջ ու անընդհատ տասանորդ, տասանորդ։ Մի եղբայր անցած անգամ Ամերիկայից զանգի, ասում է, պաշտպանմունքը ենթադրենք մի ժամ Քարոզ անում եղբայրը, 55 րոպեն տասանորդ է խոսում, նորեն 5 րոպեն չգիտեմ բան է։ Մարդկանց ոնց որ ներ են շնչում, մարդկանց միտքը ծանրաբեռնում են, որ մարդիկ ուրիշ բանի մասին չմտածեն, մենակ տասանորդի մասին մտածեն։ Ինչևից է, տասանորդը հոգևոր իմաստով, աստվածաշնչյան հոգիով, որտեղ աստված հոգի է, իր խոսակցականը հոգիով է։ Ես հեսա տասանորդից մի քանի տեղեր կարդամ համաբարբառից, որ մենք հասկանանք տասանորդի իրականում մարմնավոր չի։ Օրինակ, տեսեք, Ամոսի 4-րդ գլուխ 4-րդ խոսքում գրված է. «Ամեն 3 օրը ձեր տասանորդը բերեք»։ Ամեն 3-րդ օրը Եհովա Աստվածը պահանջում է. «Ձեր տասանորդը բերեք»։ Լավ, ամեն 3-րդ օրը ո՞նց բերի իր տասանորդը ֆիզիկապես մարմնավոր, կամ 3 օրում ի՞նչ պետք է անի, որ տասանորդ է։ Քանի որ էսի իրականությանը չի համապատասխանում, այսօրվա մարդիկ սարքել են ամիսը մեկ տվել, ձեր աշխատավարձից տվել, չգիտեմ ինձ, հենց մարմնավոր ինքնահնար օրենքներ են դնում մարդկանց վրա։ Լավ, ես չեմ ուզում շատ խոսամ, որտեղ ինչքան խոսում եմ, ես կարծես բամբասանքի տիպի ա ստացվում, բայց ես նորից եմ կրկնում, ոչ թե բամբասում եմ, այլ մեղքին հանդիմանում եմ ես։ Մեղքին հանդիմանում եմ, դա մեղք ա, դա սխալ ա, ինչի համար ա սխալ, որովհետև մարդիկ մարմնաստում են, գրով են առաջնորդվում, Մաղաքայի մեջ գրված ա, տասանորդը, եթե չտաս, տիրոջից գողանում ես, ասուց է գողանում, ես ասուց ոնց կարա, մարդը ոնց կարա ասուց բան գողանա, իսկ հոգևոր իմաստով, որ Աստված հոգիայի մեջ ա, ես կարամ իրանից գողանա։ Հասկանում եք, հիմա կխոսանք լավ ընդհանուր այդ մասին, տասանորդի մասին։ Աստված ասում ա, Հակոբը կհիշեք, երբ որ Լաբանից իր ծառայություններից հետո վերադառնում էր իր տունը Հակոբը, ճանապարհի նահագին փորձությունների մեջ, երկար այս պատմությունը չեմ ուզում մանրակրկիտ խոսել այդ մասին, բայց երբ որ եկավ ասուն հանդիպեց ճանապարհին, ասեց, եթե դու ինձի տաս, եթե դու ինձի օրհնես, ես այդ բոլորից քո օրհնություններից տասանորդ կտամ քեզ։ Պատկերացնու՞մ եք, պայման կապեց ասու հետ Հակոբը, ոնց որ պայման կապ, պայմանավորվի ասու հետ, արի դու ինձի 100 ռուբլի տուր, ես 10 ռուբլին կտամ քեզի, սենց ա դուրս գալի, մարմնավոր ֆիզիկական սենց ա դուրս գալի, Տեր Աստված, դու 1000 ռուբլի տուր ինձի, 100-ը ես կտամ քեզի, պայման եմ դնում քո, եւ Աստված էլ այդ 100 ռուբլու կարիքը ունի, 1000-ը տալիս ա, որ 100-ը վերցնի, ֆիզիկապես հենա պատկերացեք, եսի չի, ոչ մի ձևի չի համապատասխանում ու չի բռնում, ասենք իրականությանը, իսկ հոգևոր իմաստով Աստված ոչ թե 100-ն ա տալի, 10-ն ա ուզում քեզանից, մեզանից, այլ մի հատ ա տալի մեզի ու ասում ա կրկնա պատկա, 10-ն ա պատիկ արա, նոր տուր ինձի, վերադարձա ինձի, այսինքն Աստված ասում ա, սիրի քո եղբորը, մի հատ խոսք ասում Աստված, սիրի քո եղբորը, եւ ես սիրո մեջ, Կորինթացիների 13-րդ գլխում գրված ա, ես պետք ա իմ սերը, ես չասեմ սիրում եմ եղբորս ու վերջ, դա տասանորդ չի, դա խոսքի իմ մեջ պահել ա, հա, ես սիրում եմ իմ եղբորը, բայց որ եղբորս ինձի նեղացնում ա, ես բարկանում եմ եղբոր վրա, դատում եմ եղբորը, բամբասում եմ եղբոր մասին, ստե տասանորդ չկա,
Այսինքն այդ սիրո բառը չեմ տասնապատկեմ նոր տալ, ասում։ Տեսեք, տեսեք, միտքս կենտրոնացնելու համար, Աստված ասում է սիրի քո եղբորը, ես սիրելու համար ինչ պետք անեմ եղբորս, ստերամ եղբորս եղբարս նեղության մեջ պետք օգնեմ։ Սիրո վրա ես ավելացեցի, այդ ավելացրածը իմ, ասումն է, ասու համար եմ անում։ Եղբայրս ինձ նեղացրեց, ես համբերեցի, ավելացրեցի սիրո վրա։ Հասկանում եք, 10 այդ պատվիրանները ավելացնելով հասնում եմ նորից սիրոն իսկական։ Աստված այդ 10-անորդն է ուզում մեզանից։ Չի ասում, ասա հավատացյալ ես, սիրում եմ ես ձեզի բոլորիդ ու վերջ, դադարի համբերել, ներել, աղոթել իրանց համար, հոգալ իրանց համար, անեծքի փոխարեն օրդություն անել իրանց համար, դրանցից չեմ դադարեմ ես, եթե ես դադարեցի, դա 10-անորդ չի, սիրելի քրիստոս եղբայրս, ես փողը տանելով տալով մարդկանց ֆիզիկապես փողը, երբեք ես չեմ ասում 10-անորդ չեմ տատե։ Ես փողը տալիս եմ եկեղեցում, գիտեք ինչի համար, որ վարձեմ, վերցրե սենյակի այդ դահլիճի, այդ վարձը ահագին գումար է կազմում, ով պետք է տա, ով պետք է տա այդ գումարը, մի փոքր ես եմ տալի, մի փոքր ենի, 10-անորդ հետ սա կապ չունի, ես տալիս եմ իմ սրտից, իմ խղճից։ Եղբայրները հետ մենք հարստության ես ինչ տեղը, ես ինչ մարդը հիվանդա պետք է ապրացան են փող չունի օրինակի համար, օգնության համար, տալիս եմ ես դա, բայց որ իմ աշխատավարձից 10-անորդ անպայման տան, որ ասում չկողոպտե, որ ասու համար ասու աշկերին հաճելին է, որ էդ ինձի փրկություն բերի, այդպես բան չկա, որ դեր դա մարմնավոր է, իսկ Աստված հոգևոր 10-անորդն է ուզում, Աստված ասում մի գողացի, դրա 10-անորդ ես պետք է տամ ասուն, Աստված տվել է ինձի սերմը, մի գողացիր խոսքը տվել է ինձի, որ ես աշխարհի մեջ գողացել եմ, հիմա ես չպետք է գողանամ, Աստվածանից մի հատ սերմը վերցել եմ, մի գողացիր օրենքը, եւ ես այդ մի գողացիրի մեջ, մի գողացիրը շատացնում եմ, այսինքն ոնց կարա մի գողացիրը շատացնեմ, առիթա գալի, պահը գալի, եղբայրս ասում ախր ունգերես կամ միտքես, հին Ադամը ինձ ասում այս բանը դե խապա հասուտ ասա, թողը լինի կարիքներդ կհոգաս, էլի այսքան բան կանես, ոչ, ես զսպելով ինձի չեմ խապը մեկ մարդու, որ չգողանա իրանից այդ ստացվածքը, ես գողության վրա ավելացրեցի, 10-անորդ ավելացրեցի, եւ Աստված փառավորվում է, դրա համար օրենքը ինչի ոչ մեկ չի կարող կատարել, հին ուխտի մեջ գրված օրենքը ոչ մեկ չի կարող կատարի, որովհետև 10-անորդ հին ուխտի մեջ չէին տալի մարդիկ, 10-անորդը Քրիստոսով է, Եբրայցիների թղթի մեջ Մելիքսեդեկի մասին է գրված, ես մի փոքր եմ Մելիքսեդեկի մասին ասեմ ու երևի ավարտենք, Դավիթ ջան, որովհետև ես քեզ կասեմ հեսա համարներ, YouTube-յան էջում, իմ այդ YouTube-յան էջում 10-րդ, 11-րդ ու 12-րդ համարները մանարիք թյու նայի, այս երեք համարներում էլ 10-անորդի մասին եմ խոսացի, ավել եմ մանրամասը, ընդդեղից ավելի շատ բան կքաղես, եթե ուշադիր լսես էլ այդ իրեք համարները։ Հիմի տեսեք, Եբրայցիների 7-րդ գլուխն եմ կարդում, որովհետև այս Մելիքսեդեկը Սաղեմի թագավոր էր, բարձրալ Աստծո քահանա, որ դիմավորեց Աբրահամին, երբ որ նա թագավորների կոտրելուցը ետեր դառնում, եւ օրհնեց նրան, որին Աբրահամը ամեն բաներից էր 10-անորդ տվավ։ Տեսեք, նա առաջ թարգմանվում էր արդարության թագավոր և հետո Սաղեմի թագավոր, որ խաղաղությանը թագավոր է կոչվում, անհայր, անմայր, առանց ազգահամարի, որ ոչ օրերի սկիզբ ուներ և ոչ կյանքի վերջ, այլ ասովորդու նման եղած կենում մնում է քահանա մշտընձնենավոր։ Տեսեք, Մելիքսեդեկ նշանակում է արդարության թագավոր, հետո արդարությունից հետո խաղաղության թագավոր։ Հասկանում եք, հիմի մեր թագավորները ես ինչ պետության, ես ինչ երկրի թագավորներ են, բայց ես հոգևորը խոսեմ, իմ արդարության վրա թագավորում է ինքը, ես արդարությունից բացի ուրիշ բան չեմ կարող անել, հենց արդարություն ես արեցի մի գործի, մի իրավիճակի մեջ, ես արդարությունը փոխվում է խաղաղության, Մելիքսեդեկը արդարության ու խաղաղության թագավորա, եթե դու արդարություն ես անում, հաջորդը մա դրան խաղաղությունը քո, եթե դու արդարես չես վախենում ոչի բանից, բայց ասես մեկ կա շարանի, ասի դու գողացել ես կամ սպանել ես ես մարդում, բայց դու արդար ես, այդ բանը չես արել, խաղաղությունն է գալի քո վրա,
Հետո պարզվում է խաղաղությունն է գալի։ Քո մեջ Աստված տեսնում է, որ դու արդար ես, դրա համար հաջորդում է խաղաղությունը։ Սա Մելքիսեդեկն է։ Իսկ Աբրահամը հավատքի հայրն է մեր, մենք լավ գիտենք Աբրահամի համարել, Աբրահամը տասանորդ տվեց Մելքիսեդեկին։ Մեր միջի հավատքը, մենք ինչ որ անենք, հավատքով ենք անում։ Ես հավատքով եմ ներում եղբորս։ Ես հավատքով եմ ներում նրա անեծքը։ Պատկերացնու՞մ եք ինչքան դաժան է, որ մեկը անիծում է։ Ես օրինակ փոքր ժամանակ հիշում եմ Հայաստանում մի մարդ մեկին անիծել էր, երեխեքին էր անիծել, ինչ, մինչև կյանքների վերջը իրար ճշնամի եղան սրանք, ատում էին իրար, չէին հաշտվում այդ բանի հետ։ Տեսեք, բայց Աստված ասում է, օրհն է քեզ անիծողին, հրա տեսեք ինչ հակառակ բան, մեկը քեզ անիծում է, ամենավատն հոսում, դու օրհնում ես իրան։ Հասկանում ես, այս պահը, երբ որ դու կատարում ես, դու տալիս ես ասում, ասու անունի համար ես համբերեմ, ասու անունի համար ես օրհնում իրան։ Ասո տունն է այդ քո տասանորդը, այդ համբերելը, քո ներելը, որ ավելացնում ես այդ սիրո վրա, այդ բոլոր տասանորդը այդ ասո տոնը, տունը, եւ Մաղաքիայի երրորդ գլխի մեջ էլ ասում է, որ հրը տեսե, դուք տենց արեք տասանորդը բերեք իմ տունը, ներեք, համբերեք, սիրեք, զիջեք, ողորմություն արեք, օրհնություն արեք, անիծողին օրհնեք։ Հələ տեսեք պատուհանները երկնքի չեն բացի ձեր առաջ։ Հələ տեսեք չեք օրտնվի, օրտնվելով չեք օրտնվի, սա է Աստծո խոսքը, սա է տասանորդը։ Իսկ մարդիկ, ես շատերից եմ լսել նորից բողոքում են, թե տասանորդը տվել եմ, բայց էլի պարգերի աղքատության մեջ եմ, պարտաճանաչ միշտ տասանորդը տվել եմ, բայց մի անգամ փող պետք էլա, միջև անգամ պարգով չտվեց եկեղեցի, լիքը բողոքներ եմ ես լսել։ Մի մարդ կար 80-ից տարիքով մարդ էր, ասեց, որ ես ճշտապահանջ միշտ տվել եմ տասանորդը, բայց այդ մարդու ես տենումի թոշակ էր ստանում, խեղճ նեղության մեջ, սպասմերով դիրան մի բան տա, բա ուրա երկնքի պատուհաններն, ասում եմ, ուրա, չէ որ Աստված խոստացել է, եթե բերեք տակ տասանորդը, երկնքի պատուհանները կբացվի ձեր առաջ, սենց էր անում եսի։ Հասկանում եք, սիրելի քուրիս և եղբայր, սա մարմնավոր է, հարուստ մարդը տասանորդ տա չտա, հարուստ մարդը աղոթես իր համար, չաղոթես, բիզնես ունեցող մարդը աճելու է, շատանալու է, աղքատ մարդը աղքատել մնալու է, տասանորդ տա թե չտա, ինչի մասին է խոսքը։ Ճարպիկ մարդիկ աշխատում են իրաց բիզնեսն առաջայթը, այնտեղ ապրում են, Աստված օրհնեց, դե հա, մի անգամ ես մի հատ եղբորը ասեցի Մոսկվայում, նոր ենք եկել, շուտեր մի հատ մեծը հարուստի անուն տվի, ինքը մահացել է հիմի, Հայաստանում շատ բաներ, շատ մարդիկ է սպանել, հարստացել էր, ճանաչված էր Հայաստանում որպես մարդասպան, չար մարդ, անը չեմ ուզում տամ, պետք էլ չի, ու ես հավատացյալ հովվին ասի, ինքն ասեց, որ հարստությունը Աստվածանից է, Աստվածը հարստություն տալի մարդուն, մարդը ինքը իրանով չի կարող հարստանա, ասի այդ մարդուն էլ Աստված տվե հարստություն, միլիոնատեր է, բայց մենք գիտենք, որ լիքը մարդիկ հասպան է, հա գրված է, անհասկանալի հայր դա, որ ոչ իրան էր հասկանալի, ոչ էլ ոչ մեկի, եթե ես իմանամ, որ ես հավատացյալ լինելով տասանորդ եմ տալի, բայց խեղճ ու կրակության մեջ եմ, պարգերի տոկոսների մեջ եմ, բայց այն մարդ առանց տասանորդ տալու, սպանելով հարստացել է միլիոնատերը դարձե, ու Աստված իրան տվել է այդ փողերը, Աստվածանից այդ հարստությունը, ես իմ մարդը լինելով իմ շատ փոքր հասկացողությունով կասեմ, Աստված սխալ է վարվի, տես չի, տես ոնց կլինի, արդար Աստվածը տես վարվի, համար Աստված մարմնավոր չի, Դավիթ ջան, հոգևոր այսքանով երևի, հա, Մելանյան, ավարտենք, բավարարվի այսքանով, Դավիթ ջան, Աստված հոգի է եւ ամեն մի խոսքը հոգևոր է, հոգուն է մեր վերաբերում, որտեվ մարմինը վաղը չէ մի սորը հողին է դառնալու, որդերի կերակուր, սենց ասած հողա դառնալու, բայց մեր հոգին հավիտյան է ապրելու, Աստված չի խոսում ես ակնթարթ մարմնավորի համար, մեր 70-80-90-100 տարի էլ, որ Աստծո զորությունով մենք ապրենք, մի ակնթարթ է հավիտենականության հետ համեմատած, ես ոնց այդ մի ակնթարթի համար աշխատեմ, ասու խոսքը բռնեմ, բա հոգիս հավիտյան է, հոգևոր է Աստված, մեր հոգիների փրկության համար Աստված, անեմ, խոսեմ, գործեմ, գրե, պատվիրե մեզի, պահանջում է մեզանից, բոլորը մեր հոգիների փրկության համար, ամեն։ Իսկանով ավարտենք, Մելանյան ջան, Աստված շատ օրհնի, Աստված ձեզ էլ օրհնի, սիրելի քուրեր եղբայրներ, զանգեք, գրեք, մենք մեծ սիրով պատրաստ ենք, պատասխանենք, ծառայենք Աստծուն, Աստված ձեր հետ, Աստված ձեր հետ.